հարգելի գործընկերներ, մենք գրավոր ընթացակարգով Արմավիրի մարզպետի պաշտոնում նշանակել ենք մեր գործընկեր Էդվարդ Հովանիսյանին, ով այս տարի միջև ամռանը պետական եկամուտների կոմիտեի նախագահն էր։ Պարոն Հովանիսյան, շնորհավորում ենք ձեզ նշանակման առիթով և հաջողություններ ենք մաղթում, եթե ունեք որևէ բան ասելու, խնդրեմ համեցեք։ Հետագա վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, իրականում մարզային տարածքային արդյունավետ կառավարումը մեր երկրի տնտեսության զարգացման առասարակ պետականաշինության ոլորտի առասկային ուղություններից է և այդպիսի հնարավորության ընձեռման համար վարչապետ շնորհակալ եմ։